Շնորհակալություն շատ։ Ինչպես ներկայացվեց, ելույթից թեման կլինի գերազանցապես իհարկե իրավական, սակայն կփորձեմ նաև անդրադարձ կատարել նաև որոշ առումով քաղաքական հետևանքներին եւ ինչու ոչ նաև ազգային հոգեբանական հետևանքներին։ Նախ ինչու է վերտառությունը ելույթի տարածքային պահանջներ այլ ոչ թե ինքնորոշում, որովհետև ինչպես կտեսնեք, ինչպես կփորձեմ ներկայացնել իմ ելույթի ընթացքում, ինքնորոշման իրավունքը ըստ էության այն կեղծ նարատիվներից մեկն էր, որը իրավական պահանջատիրությունը տարել է սխալության։ Եվ եթե պետք է իրականում Հայաստանի Հանրապետությունը կամ Արցախի Հանրապետությունը երբևէ ապավինեն ինքնորոշման իրավունքի կոնցեպտին, ապա այն պետք է լինի երկրորդական փաստարկ, այլ ոչ թե առաջնային։ Ցավոք սրտի չափազանցություն չի լինի ասել, որ Հայաստանի Հանրապետությունը իր գոյության 30 տարիների ընթացքում երբևիցե չի մշակել իր արտաքին քաղաքականության իրավական հիմնավոր դոկտրիններ, եւ խոսքը չի վերաբերվում միայն տարածքային պահանջատիրությանը, խոսքը վերաբերվում է այդ թվում նաեւ ռազմական ոլորտի իրավական ասպեկտին, այնպիսի հարցերին, թե օրինակ երբ եւ ինչ զենքով եւ որտեղից կարելի է հակահարված ունենալ, ցավոք սրտի կարելի է պնդել, կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը իրենց դոկտրինի հիմքում ունենալով քաղաքական փաստարկներ, որպես կանոն չեն ունեցել պատշաճ իրավական դիրքորոշումներ։ Եվ վերջապես իհարկե նույն խնդիրը վերաբերում է նաև ցեղասպանությանը։ Ցեղասպանության առնչությամբ մենք 15 թվականից մինչ օրս լսեցինք բազմաթիվ անգամներ թղթապանակի թղթածրարի մասին, թե որտեղ էր այդ թղթածրարը եւ ով էր այն գրել, այդպես էլ պարզ չդարձավ, բայց դա ինչև է։ Սկսենք լեգենդներից եւ միֆերից, որոնք կարծում եմ պարտադրված են Հայաստանի Հանրապետության արտաքին աշխարհի կողմից եւ որոնք Հայաստանի Հանրապետության կողմից պատշաճ ուրեմն դոկտրին չմշակելու պատճառով լցնում են այդ վակումը։ Լեգենդ համար առաջին միջազգայինորեն ճանաչված սահմաններ։ Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանի Հանրապետությունը չունեն միջազգայինորեն ճանաչված սահմաններ։ Ինչու Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանի Հանրապետությունը չունեն միջազգայինորեն ճանաչված սահմաններ, որովհետեւ պետությունների միջև սահմանները հստակեցնելու, սահմանելու գոյություն ունի միայն մեկ մեխանիզմ, դա պետությունների փոխադարձ համաձայնությունն է։ Պետությունների փոխադարձ համաձայնությունը կարող է արտացոլվել ա համաձայնագրի տեսքով, միջազգային պայմանագրի, որտեղ պետությունները ֆիքսում են իրենց ընկալած միջազգային սահմանները, բ որոշակի հաշտեցման հանձնաժողովի աշխատանքների միջոցով, որտեղ պետությունները կանխավ համաձայնագրի միջոցով ընդունում են համապատասխան հանձնաժողովի աշխատանքների հետևանքները կամ երրորդ տարբերակ միջազգային դատական գործընթացով։ Եվ կրկին այն պետք է հիմնված լինի բնականաբար պետությունների համաձայնության վրա։ Փաստ Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև փոխադարձ սահմանը երբեք չի հստակեցվել այս երեք գործընթացներից եւ որևիցե մեկի միջոցով։ Լեգենդ համար երկրորդ խորհրդային սահմանները պետք է ճանաչվեն նորանկախ պետությունների միջազգային սահմաններ եւ տարածքային ամբողջականությունը ինչ որ ընդհանուր բան ունի վարչական սահմանների շարունակականության ինստիտուտի հետ։ Որտեղից է գալիս այս լեգենդը եւ կրկին պնդում եմ, որ սա արտաքին աշխարհի կողմից պարտադրված միֆ է։ Խնդիր համար առաջին, վարչական սահմանների շարունակականության սկզբունքը, որը միջազգային իրավունքում որոշակի ռեգիոնալ շրջաններում ունի իհարկե արժեք եւ նշանակություն, ձևավորվել է Լատինական Ամերիկայում ապագայոթացման ժամանակահատվածում, որն է եղել հիմնական կոնցեպտը այս սկզբունքի։ Լատինական Ամերիկայի պետությունները, երբ որ սկսում էին կայանալ որպես անկախ պետություններ, որոշել են սառեցնել իրենց միջև գոյություն ունեցող վարչական սահմանները այն նպատակով, որպեսզի կենտրոնացնեն իրենց ընդհանուր ներուժը արտաքին վտանգի դեմ, իսկ արտաքին վտանգը բնականաբար հասկանալի է գաղութարներն էին, Իսպանիան եւ Պորտուգալիան։ Նման համատեքստ այս սկզբունքը ընդունվում է նաեւ աֆրիկյան պետությունների կողմից կրկին ապագայոթացման համատեքստում, երբ աֆրիկյան պետությունները որոշում են, որ
այո, այն վարչական սահմանները, որոնք սահմանվել են գաղութարար պետությունների կողմից արդար չեն, էթնիկ, լինգվիստիկ և կրոնական նկատառումներից ելնելով, սակայն այդ սահմանները հարիր է սառեցնել ընդհանուր միասնական նպատակի համար, այն է աֆրիկյան պետությունների ինքնիշխանության հզորացումը։ Նման ընդհանուր համաձայնություն որպես այդպիսին, ԱՊՀ տարածաշրջանի, այսինքն ԽՍՀՄ փլուզումից հետո ստեղծված պետությունների միջև գոյություն չունի։ Այո, կա Ալմա-Աթայի հռչակագիրը, կա ԱՊՀ երկրների հիմնադիր փաստաթուղթը, որոնք ցիտում են և վկայակոչում են տարածքային ամբողջականության սկզբունքը։ Սակայն տարածքային ամբողջականության սկզբունքը ոչ մի ընդհանուր բան չունի վարչական սահմանների շարունակականության սկզբունքի հետ։ Ինչու, որովհետև տարածքային ամբողջականության սկզբունքը սկսում է գործել այն պահից, երբ որ պետությունների ինքնիշխանությունը որոշակի տարածքների նկատմամբ արդեն իսկ հաստատվում է։ Մինչդեռ վարչական սահմանների շարունակականության սկզբունքը բոլորովին այլ երևույթ է, այն որոշում է, թե որ տարածքի նկատմամբ ով ունի տիտղոս։ Այսինքն մի սկզբունքը սահմանում է տարածքի նկատմամբ տիտղոսը, մյուս սկզբունքը սահմանում է արդեն իսկ հաստատված տիտղոսի պաշտպանությունը արտաքին վտանգից։ Սրանք էականորեն ֆունդամենտալ տարբեր բաներ են։ Հետաքրքիր մի հանգամանք, երբ տրոհվում էր Հարավսլավիայի տրոհման համատեքստում այն ժամանակ դեռևս ոչ թե Եվրոպական միությունը, այլ Եվրոպական հանձնաժողովը ստեղծեց մի խորհրդատվական մարմին, կազմված մի շարք եվրոպական երկրների սահմանադրական դատարանների նախագահներից, որոնք պետք է ուղեցույց սահմանային եվրոպական երկրների համար ճանաչելու Հարավսլավիայի արդյունքում տրոհման արդյունքում ձևավորված նոր պետությունները։ Այս հանձնաժողովը գալիս է մի եզրակացության, որ այո, ցանկալի է պահպանել այն սկզբունքը, որը ճանաչվել է նաև Լատինական Ամերիկայում, Աֆրիկայում, եւ լայնամասշտաբ քննադատության է արժանանում բնականաբար միջազգային իրավունքի մասնագետների կողմից մի քանի պատճառներով, հանձնաժողովը որպես այդպիսի միջազգային իրավունքի աղբյուր չէր, որովհետև այն միջազգային դատականացիան չէր, բ. հանձնաժողովի անդամները միջազգային իրավունքի հեղինակներ չէին, սակայն այս ամենը չի խանգարում բնականաբար որոշակի շահագրգիռ միջազգային ուժերին ըստ էության իրականացնել այս մարմնի եզրակացության վրա կառուցված քարոզ, առ այն, որ նաև խորհրդային միության տրոհման արդյունքում պետք է պահպանվեն ինչ-ինչ պատճառներով խորհրդային սահմանները եւ դրանք պետք է վերածվեն միջազգայինորեն ճանաչված սահմանների։ Իրականում, եթե օրինակ բացեք Ադրբեջանի բոլոր նամակները միավորված ազգային կազմակերպության, այս կառույցի եզրակացությունը ամենուրեք եւ ցիտվում է ամեն վայրկյան։ Միֆ երրորդ. Հայաստանի Հանրապետությունը Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետության իրավահաջորդն է։ Հայաստանի Հանրապետությունը չի կարող լինել Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետության իրավահաջորդ մի պարզ պատճառով, որ Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետություն միջազգային իրավունքի սուբյեկտ գոյություն չի ունեցել։ Հայաստանի խորհրդային սոցիալիստական հանրապետությունը եղել է խորհրդային միության վարչական միավոր անկախ իր անվանումից։ Խորհրդային միությունը, չնայած իր ինստիտուցիոնալ մակարդակում հավակնություններից լինել ֆեդերալ կամ կոնֆեդերալ կառույց, իրականում շատ ավելի ունիտար էր, քան այսօրվա ունիտար պետությունների շատը։ Իսկ իրավիճակը շատ ավելի պարզ է, որովհետև միջազգային իրավունքում գոյություն ունի երկու ֆունդամենտալ սկզբունք՝ իրավահաջորդություն եւ իրավասուբյեկտության շարունակություն։ Հայաստանի Հանրապետությունը անխուսափելիորեն եւ միանշանակ խորհրդային միության իրավահաջորդն է, այն առումով, որ խորհրդային միությունից ստացել է համապատասխան տարածքին կցված զգույքի, զինուժի եւ այլ տարրերի վերաբերյալ իր ժառանգման սեփականության իրավունքը։ Այդ թե որ պետության իրավասուբյեկտության շարունակողն է Հայաստանի Հանրապետությունը, այսօր շատ ավելի բարդ հարց է, որովհետեւ այստեղ պետությունների միակողմանի կամքը երկրորդական է, այստեղ ելակետային է ոչ թե պետությունների սեփական դիրքորոշումը, այլ օբյեկտիվ հանգամանքները։ Այսպես օրինակ Լոզանի պայմանագրից հետո, ստորագրումից հետո, երբ որ քննվում էր եվրոպական պետությունների նկատմամբ Օսմանյան պարտքի խնդիրը, Թուրքիայի Հանրապետությունը այսօրվա հայտարարեց, որ ինքը չի հանդիսանում Օսմանյան կայսրության իրավասուբյեկտության շարունակությունը եւ շարունակողը եւ որ Օսմանյան պարտքը պետք է հավասարապես բաշխվի
բոլոր այն պետությունների միջև, որոնք ձևավորվել են նախկին Օսմանյան կայսրության տարածքի վրա։ Արբիտրաժային մարմինը Թուրքիայի հետ չհամաձայնվեց։ Արբիտրաժային մարմինը հայտարարեց, որ Թուրքիան հանդիսանում է հենց Օսմանյան կայսրության եւ ասուբյեկտության շարունակողը, չնայած տարածքային փոփոխություններին, չնայած մայրաքաղաքի փոփոխմանը, չնայած էական շատ այլ փոփոխություններին, սկսած գրից եւ այլն, ավարտած արտաքին քաղաքականությամբ, միևնույն է, Թուրքիայի Հանրապետությունը Օսմանյան կայսրության եւ ասուբյեկտության շարունակողն է։ Եվ բնականաբար այս տեսանկյունից առաջնային հարց, արդյոք Հայաստանի Հանրապետությունը առաջին հանրապետության եւ ասուբյեկտության շարունակողն է։ Ինչու է սա շատ կարևոր, որովհետեւ եթե այո, եւ այդ հարցի պատասխանը վերջնական ես կխուսափեմ առնվազն այս շրջանակներում այս ձևաչափով տալ, ապա Հայաստանի Հանրապետությունը անխուսափելիորեն հավակնում է այն ամբողջական տարածքային տարածաշրջանային հավակնություններին, որոնք դե ֆակտո վերահսկվել են կամ որոնց նկատմամբ պահանջի իրավունք ունեցել է առաջին Հայաստանի Հանրապետությունը։ Այս տեսանկյունից եւ կրկին վերադառնալով Արցախյան համատեքստին, անխուսափելի է այն դիվանագիտական նամակագրությունը եւ այն փաստաթղթային բազան, որը ձևավորվել է եւ որը արձանագրվել եւ պահպանվում է Հայաստանի Հանրապետության արխիվում, այն նամակագրությունը, որը ունեցել է Հայաստանի Հանրապետությունը անգլիական ուժերի հետ, այն փաստաթղթերը, որոնք ստորագրվել են, մասնավորապես օրինակ 1919 թվականի, այսպես կոչված Շուշիի ժամանակավոր համաձայնագիրը, որտեղ տեղական հայկական խորհուրդը ստիպված է լինում ուժի ազդեցության տակ ընդունել Ադրբեջանի ժամանակավոր վարչակազմը մինչև Արցախի կարգավիճակի վերջնական հստակեցումը Փարիզի խաղաղության կոնֆերանսում։ Ինչու օրինակ այս փաստաթուղթը շատ կարևոր։ Այն կարևոր է այն պատճառով, որ նախ եւ առաջ այն արձանագրում է Ադրբեջանը չի համարել ինքն իրեն 1919 թվականին Արցախի տիտղոսի կրող, որովհետև եթե դու Արցախի տիտղոսի կրողն ես, դու չես ստորագրում մի փաստաթղթի տակ, որը ասում է, որ ես ընդունում եմ այս տարածքի ժամանակավոր վարչակարգը միայն։ Երկրորդ, եթե տարածքի կարգավիճակը պետք է որոշեր Փարիզի խաղաղության կոնֆերանսը, իսկ Փարիզի խաղաղության կոնֆերանսը հանգել է Սևրի պայմանագրի ստորագրմանը, որը երբևիցե չի վավերացվել, հետևաբար Ադրբեջանի ժամանակավոր վարչակարգի իրավական հիմքերը բացակայում են։ Սա նշանակում է, որ իրականում այն ամենը, ինչ մեզ դպրոցում անդադ սովորացրել են եւ անդադ ցիտել են Կավբյուրոյի որոշումը 21 թվական եւ այլն, այդքան էլ էական նշանակություն չի ունեցել մի պարզ պատճառով, որովհետև խորհրդային ուժերը պարզապես բյուրեղացրել են տեղում գոյություն ունեցող դե ֆակտո իրավիճակը։ Եվ խնդիրը բոլորովին այլ է։ Արդյոք այդ բյուրեղացումը պետք է ունենա իրավական հետևանքներ եւ ինչպես փորձեցի ես ներկայացնել առաջին մի քանի թեզերը հերքելիս, ոչ։ Խորհրդային սահմանները, խորհրդային վարչական սահմանները չեն կարող ունենալ իրավական հետևանքներ եւ սա անպայմանորեն պետք է դառնա Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության եւ իրավական պահանջատիրության բաղկացիչ մաս։ Հիմա երկու բառով խոսեմ քաղաքական եւ հոգեբանական ազգային հոգեբանական հետևանքների մասին, որը այնքան էլ իհարկե իմ մասնագիտական ոլորտը չէ, բայց կփորձեմ հնարավորինս ձևակերպել իմ մտքերը։ Առաջին, պահանջատիրությունը ինքնին բնականաբար չի կարող լինել ինքնանպատակ։ Եվ պահանջատիրությունը անխուսափելիորեն ձևավորում է որոշակի բանակցային արժեքներ, որոնք պետությունը կարող է օգտագործել հզորացնելով իր ինքնիշխանությունը եւ բանակցային հարթակում ունենալով որոշակի կրվաններ, որոնք կարող է օգտագործել զիջումների եւ պահանջների ձևակերպման համար։ Այս առումով դիրքորոշումը, որտեղ պետությունը անխուսափելիորեն սկսում է հրաժարվել իր բոլոր հնարավոր պահանջային հավակնություններից, նշելով, որ Քելբաջարը Հայաստանը չէ, նշելով, որ Շուռնուխի մի հատվածով է անցել օրենքով սահմանված սահմանը, նշելով, որ Շուշին դժգույն էր եւ դժբախտ էր, պետությունը անխուսափելիորեն սկսում է զրկվել իր ինքնիշխանությունից, ինքնիշխանությունը սկսում է նվազել, որովհետեւ ինքնիշխանությունը որքան էլ լինի ամորֆ, այն նաեւ չափելի է։ Չափելի է բնականաբար առաջին հերթին պետության ներքին ռեսուրսներով, պետության զինված ուժերով, սակայն այն չափելի է նաև պետության իրավական պահանջատիրությամբ եւ այն ամենով, ինչ պետությունը կարող է պահանջել իր հարևաններից։ Եվ բնականաբար այս զիջողական քաղաքականությունը անխուսափելիորեն հանգեցնում է պետության ինքնիշխանության նվազեցմանը։ Երկրորդը իհարկե հոգեբանականն է։
Իմ սեփական կարծիքով եւ կրկին ես այստեղ կարող եմ սխալվել, որովհետեւ ազգագրական գիտելիքներս բնականաբար շատ սահմանափակ են, սակայն ես կարծում եմ, որ արդարության վերականգնման միտումը անհրաժեշտաբար հայ ժողովրդի ինքնության վաղկացուցիչ տարրերից մեկն է, սկսած հայկական էպոսից, որը ըստ էության իր մեջ ներառում է արտաքին վտանգի դեմ պայքարի եւ արդարության վերականգնման գաղափարախոսությունը, շարունակելով ցեղասպանությունով եւ բնականաբար մարմնանալով նաեւ իրավական պահանջատիրության մեջ, որը կարող է այսօր ըստ էության կարող էր եւ դեռևս կարող է լինել հայ ժողովրդի, որը ցավոք սրտի ծայրահեղ սոցիալական պառակտման եզրին դրել պահին կանգնած, միավորման եւ ընդհանուր գաղափարախոսության հենքերից մեկը։ Այս տեսանկյունից կարծում եմ իրավական պահանջատիրությունը արդարության վերականգնման պնդումը եւ պահանջը կարող է լինել այն հիմնական գաղափարախոսական սյուներից մեկը, որը կարող է առնվազն հանել հասարակությունը այս վիճակից։ Երկրորդ խնդիրը այն է, որը թերևս սրա մասին էլ երկու բառով խոսեմ, զիջողականությունը երբեք չի հանգեցնելու իմ իրավական դիտարկումը ուղղակի անեմ, երբեք չի հանգեցնելու տարածաշրջանում այսպես կոչված անատոլիական եւ անդրկովկասյան եվրոպական միության ստեղծման։ Այն պատմական, քաղաքական, հոգեբանական, էթնիկ հանգամանքները, որոնք անհրաժեշտաբար հիմք են ծառայել եվրոպական միության ստեղծման հնարավորության համար, բացակայում են տարածաշրջանում։ Շատ բարձ օրինակ, երբ Ֆրանսիան եւ Գերմանիան դարեր շարունակ պայքարում են Էլզասի եւ Լոթարինգիայի համար, երբ Էլզասը կամ Լոթարինգիան անցնում էր մի պետությունից մյուսին, տեղի բնակչությունը չէին տարհանում, մշակութային ժառանգությունը չէին ոչնչացնում եւ ոչ էլ հայտարարում էին, որ սա իրականում գերմանական մշակութային ժառանգություն է կամ իրական ֆրանսիական մշակութային ժառանգություն է։ Ինչու՞, որովհետեւ այդ պետությունները ունեին ընդհանուր պատմա փիլիսոփայական որոշ չափով անցյալ, կրոն, թե որոշակի տարբերություններին, որոնք հետագայում տեղի ունեցան բնականաբար բողոքական ուղղության ձևավորման պայմաններում, բայց միևնույն է։ Այդ նախապայմաններից է նաև ընդհանուր արտաքին թշնամին, որովհետև միանշանակ փաստ է, որ եվրոպական միության նախապայմաններից էական էր նաև խորհրդային միության գոյությունը։ Եվ ինչու ոչ, նույն քաղաքական եւ պատմական հանգամանքներն են հնարավորին դարձրել օրինակ Եվրասիական տնտեսական միության ձևավորումը։ Այդ նման նախապայմանները, որոնք կարող են հնարավոր դարձնել այդ բաց սահմաններով հնարավոր տեսական եւ դիցաբանական անդրկովկասյան եւ անատոլիական միությունը բացակայում են։ Առնվազն այսօր։ Երբ այսքանը, հարցին կարող եմ շնորհակալ։ Շնորհակալություն պարոն Գևորգյան, միջդիսցիպլինար համապարփակ զեկուցման համար։ Դա այնքան երկրորդ բաժնի վերջին զեկուցողին Սերգեյ Մելքոնյանը Ռուսաստանի գիտությունների ակադեմիայի արևելագիտության ֆակուլտետի իսրայելի բաժնի գիտաշխատող է։ Նրա զեկուցումը ռուսերեն լեզվով հնչեցվելիք լինելու է թուրք-իսրայելական հարաբերությունների եւ ըստ այդմ Հարավային Կովկասի մասին։ Шнуркальцу, Барзес. С вашего позволения я продолжу на русском. Постараюсь быть, насколько это возможно, лаконичным, чтобы быстрее перейти к сессии вопрос-ответов. Последние трагичные события, которые имели место на Южном Кавказе, привели к появлению, по крайней мере в российском экспертно-аналитическом сообществе, дискурса, который связан с тем, что эти события так или иначе можно рассматривать с точки зрения противостояния коалиции. Господин Восканян приводил пример о том, что в том числе этот конфликт в какой-то мере, в какой-то степени был направлен против России, в какой-то степени против Ирана и так далее. То есть этот дискурс имеет место быть. В связи с этим, поскольку у нас проходит научно-практическая конференция, наверное, больший смысл имело рассмотреть, если мы говорим о турецкой политике на Южном Кавказе, с точки зрения теории формирования альянсов. Можно на самый первый слайд?
он не работает.